Տարիքով կանայք են, պատկերացրու, իմ առաջին մենահամերգն է, ես էլ մի քիչ անում ես հնչի, տենց չէի պատկերացնում, որ տենց ֆանատիկորեն կարող է այդ փուլում, դե առաջի համերգն է, հետո բնականաբար սովորում ես, ամեն ինչի մեջ ընկնում ես, չէի պատկերացնում, որ տենց ֆանատիկորեն ինչ որ մարդ կարա ինձ եկած լինի լսելու, առաջի համերգն է, դող ասենց ինչ որ չգիտեմ ինչ պիտի կատարվի, ու ոնց որ այդ մեր շատ շքեղ տիկնայք, եթե կտեսնեն, իրանք իշան ողջունում եմ իրենց։ Եթե կտեսնեն ու երկինք նայած։ Աստված շնի։ Իրանց լիքը արա, իրենք իրանք բժիշկներ են ու շատ մարդու կյանք են տալիս, իրանց Սև հումոր ա դա։ Ձեզ ողջունում ենք, այստեղ սարքում են էլի իմ գլխին, այդ նոր բան չի։ Հետո։ Հետո արի քայլենք պատմում, էլի ցուրտ է։ Հետո ոնց որ ու այդ կանայք բարձրանում են բեմ իմ հետ պարելու, բայց ես հերիք չի պիտի տրամադրվեմ ու այդ ամեն ինչն անեմ առաջի համերգ, պատկերացնում ես ինչ տեսակ վախեր կունենաս, առաջի անգամ կենդանի նվագակցության մոտ, ու մոտավորապես մի 3 տարի առաջ, ու իրանք սկսում են պարել, հիմա ես չգիտեմ այդ իրավիճակում, ինձ այդպես ոնց պահեմ, ինչ է առհասարակ պետք անել, բայց վերջում թուլացա եւ հաճույք ստացա, ոնց որ ասում են։ Թուլացա եւ հաճույք ստացա, տարիքով կանայք ինչ կապ ունեին։ Ուղղակի ես այստեղ ինչի համաձայնվեցի, ես տեսա, որ դու խեղճ մարդ։